Նախ շնորհավորում եմ մեզ բոլորիս այս տոնի առթիվ, Նիկոլ Աղբալյան ուսանողական միության 35-ամյակի առթիվ։ Անշուշտ մտորումներ չունեի երբևիցե, որ Հայաստան տեղափոխվելով, հայրենադարձ լինելով, դե բնականաբար պետք է նվիրվել հայրենիքի գործին, իսկ անդամակցում եմ եւ համակիր եմ եղել շատ տարիներ։ Որոշեցի անդամակցել, քանի որ տեսա ազգի փրկության միակ բանալին։ Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը ոչ միայն լոկ խոսքերով, այլ գործով ապացուցել է իր գործունեությունը 3.5 տասնամյակ, եղել է միշտ պայքարի առաջին դիրքերում, երբևիցե չի ընդվզել եւ պայքարում է միայն հայ ժողովրդի ազատության համար, ինչը իմ մեծ, ես ունեցել եմ միշտ ցանկություն մասնակցել իմ ժողովրդի ազգային պայքարին, եւ Նիկոլ Աղբալյանը ինձ համար հանդիսացավ կյանքի դպրոց։ Անդրանիկ, ինչ է ձեզ տվել ՆԱՈՄ-ում անդամակցությունը, թե մասնագիտական, թե անձնային տեսանկյունից։ Մասնագիտական առումով բնականաբար մեծ արտոնություններ է տվել։ Առհասարակ Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը մեծ ընտանիք է, որտեղ մարդը ձևավորվում է։ Յուրաքանչյուր ոք իր մեջ ունի նպատակներ, ցանկություններ, իղձեր, ինչը պետք է կատարածել, եւ Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը տալիս է մարդուն այդ հնարավորությունը։ Ես անդամակցել եմ Նիկոլ Աղբալյան ուսանողական միությանը հենց այս տարի, եւ ինձ պատիվ է եղել միայն լինել ՆԱՈՄ-ական։ Կոչ կանեմ իմ հասարակակիցներին գալ, անդամակցել Նիկոլ Աղբալյան ուսանողական միությանը։ Մեր երկրում կան բազմաթիվ ուսանողական միություններ, բայց Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը եզակի միություն է, որտեղ առաջին հերթին շեշտ է դրվում հայրենասիրության վրա, հայրենատիրության վրա եւ հետագայում արդեն ժամանցին։ Իսկ լոկ միայն ժամանց անցկացնելու վայր չէ Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը, այնտեղ կրթական է, սեմինարները, մեր գործունեությունը փաստում են 3.5 տասնամյակ առաջին պայքարի դիրքերում։ Նիկոլ Աղբալյան ուսանողական միության նախաձեռնությամբ նաև հիմնադրվել է Վահան Հովհաննիսյան քաղաքական դպրոցը։ Անդրանիկ, մեզ հետաքրքիր է, դուք որևէ կերպ հետաքրքրություն ցուցաբերել եք քաղաքական այդ դպրոցին մասնակցելու առումով։ Շատ լավ։ Սկզբից ի վեր եկել եմ եւ անդամակցել եմ Նիկոլ Աղբալյան ուսանողական միությանը եւ բնականաբար պետք է լինեի նաև Վահան Հովհաննիսյան ազգային քաղաքական դպրոցի համակիր եւ մասնակից։ Մեր երկրում կան բազմաթիվ քաղաքական դպրոցներ, բայց քաղաքական դպրոցներ, ոչ թե ազգային քաղաքական դպրոց, իսկ Վահան Հովհաննիսյան ազգային քաղաքական դպրոցը ինքնին բառը հուշում է՝ ազգային քաղաքական։ Առանձնահատուկ Վահան Հովհաննիսյանը ինչի են կարևորում, ես իմ կյանքի ուսուցիչն է առհասարակ Վահան Հովհաննիսյանը իր կերպարով։ Վահան Հովհաննիսյանի խոսքը ծանր էր, հայացքը դիպուկ, նրա մի խոսքը արժեր 1000 մարդու բառ։ Եվ դրա համար մեր դպրոցում բանախոսում են ոլորտի լավագույն, եթե ոչ լավ, այլ լավագույն մասնագետները, որոնք տալիս են գիտելիք, շեշտը դնելով ազգայինին առաջին հերթին, հետո նոր մնացած այն գիտելիքները, որոնք մեզ փոխանցում են, լինի դա տնտեսական, իրավական, ռազմական ոլորտի, պատմական։ Եվ բոլորը միացնելով մենք ծառայեցնում ենք մենք ընդհանուր նպատակի՝ մեր հայրենիքին, ի օգուտ հայ ժողովրդի, հայ ժողովրդի փրկության եւ ազատ անկախ մեծ Հայաստանի։